Բարև ձեզ սիրելի դիտողներ, ես լրագրող Նարնե Կիրակոսյանն եմ։ Անցած անգամ իմ ալիքի հաղորդումներից մեկը ես նվիրել էի սեքսին եւ հայերին։ Դա մի փոքր այսպես փորձ էր, naev nakhaban, որ այս հաղորդումը պատրաստեմ։ Այսինքն մի թեմա ենք վերցնում, մարդկանց այդ թեմայի մասին ասելիքը ասում ենք բայց ակնկալելով թե ինչ ընկալում կլինի, հետագայում արդեն կառուցում ենք մեր անելիքը։ Սա մասաների կառավարման մեթոդներից մի ձև է։ Ես անընդհատ նշում եմ, որ լրագրողը ու դուք պետքա ֆիքսեք հատկապես ով ինձ չի ճանաչում եւ առաջի անգամ է դիտում, որ հասկանաք լրագրողը բանասերը կարող է օկտագորցել տարբեր մեթոդներ խոսքի կառավարման միջոցով որպիսի կառավարի մեծ massաներ եւ այդ ամենը դուք տեսաք 2018 թվականին երբոր չակերտավոր հեղափոխություն եղավ եւ հայ ժողովուրդը եկավ հասավ այն օրին որ ինչ որ միտեղ գիտակցությունը թմբրեցնելով կառավարելով մարդկանց ուղեղները, որոշակի խողովակներում եւ որոշ աճաններում չկոնկրետացնեմ, կազմակերպեցին Հայաստանի կորցանումը։ Սա ուրեմն որպես նախաբան մեր թեմային։ Այսօր խոսելու եմ թե ի՞նչ մեթոդներ գոյություն ունեն, որպիսի կառավարեն massanերին։ Եվ սկսելու եմ Աստվածահան շնչից։ Ա հերախոսի օկնությամբ, եթե թույլ կտակ, նշումներ եմ արել, որpիսի չմորանամ, ինչի մասին ենք մենք սկզբից խոսելու։ И սկզբից խոսելու ենք Աստվածահան շնչի տողերով։ И սկզբաներ, բանը Դուք շատ լավ գիտեք, որ բանը դա բառն է, խոսքն է, այսինքն լուսավորությունն է։ Եվ աստվածալ շնչում Հովանեսի առաջին գետ 1-ում կգտնեք, օ որ ուզենա ու ցանկանա գտնի այս տողերը, որտեղ նշվում է, որ մարդը, միջև մարդը կար արդեն բանը, այսինքն խոսքը, լուսավորությունը։ Եվ բանասեր հենց այս բանից է գալիս sal batsatrumen vor evetev qarուղ եք հարց տալ թե բանը ինչ կապ ունի բառի հետ այո բանը հենց բանասիրություն լուսավորություն բառ նշանակություն ունի եւ այսպես մենք լրագրողներս նաեւ բանասեր հարք, ենք իհարկե լինգվիստներ ենք եւ լինգվիստիկայի պրոֆեսորներից մեկը ես այսօր իր 10 կետերի մասին եմ խոսելու Ա, ուրեմն ամերիկացի գիտնական է։ Նա 10 մեթոդների մասին է խոսում իր անունը Աբราհամ Նոամ Հոմսկի։ Եվ ինքը շատ լավ նկարագրում է, թե ինչպես կարելի կառավարել բազմությանը։ Առաջին մեթոդը, որ նա նշում է, դա մարդկանց շեղելը այսինքն նրանց յուրաքանչուր մեթոդներով դրանցից կլինեն սերիալներ կլինի ուրեմն ինչ-որ շոուներ նաև շոու բիզնեսի մասին է խոսքը տարբեր այդ ձևերը որը կան ուրեմն հանրային տարածկներում, հեռուստատեսությունում, ինտերնետում, չգիտեմ, թերթերում, ի՞նչ որ մի տեղ մարդ կանց տալ ինչ-որ մի թեմա, որի շուրջ իրենք քննարկեն, եւ այդ թեման կլինի աշխարհի, կասենք, ուտելու, նույն սեքսի մասին, որի մասին մենք անցած անգամ խոսեցինք, բայց այն ժամանակ, երբ հաղորդման մեջ ես նշեցի, ի՞նչ հետ կապված եմ ասում, այսինքն բարոյականության եւ բարոյականության սահմանները հայ ազգը չի հասկանում, չլինելով մուսուլմանի ընտանիքի պահում եւ կարող է անթադ խապել իր ուրեմն օրինական կնոջը, այսինքն իր պարտընորին անթադ ցտել։ Այս սա մեթոդներից մեկն է, որը ըստի կառավարի ինչ որ մեկը կամ ինչ որ մի տեղից բազմությանը դա ապրոպագանդայի ձևերն է եւ եթե հիմա չեն անցնում, չգիտեմ հիմա ժورնալիստիկայի ֆակուլտետում ո՞նց են դասավանդում, ովքեր են դասավանդում եւ ի՞նչ են դասավանդում, ամենայն դեպս ես սովետական դպրոցի ուսանող եմ եւ սովետական դպրոցում շատ լավ բացատրում էին հեղինակներին ելային նշում, ենք ունում ենք փիլիսոփայություն եւ հոգեբանություն, Եվ եթե նույնիսկ դու 2000 տարիքում շատ բան չես հասկանում, հետագա քո կարիերայի ընթացքում այս մեթոդները եւ ձեւերը, որոնք մատուցել են փիլիսոփաները, հոգեբանները, յուրացնում ես։ Այսինքն առաջի կետը հասկանալի է, որ Հայաստանի դեպքում երբ որ կազմակերպված հեղափոխությունը հետո այսպես և, ասեմ նախապես հասկանալ էր, որ պատերազմը լինելու Արցախի հարցն է դրվելու, բայց ոչ մեկի ուրեմն մտկով չէր անցնում, որ նաև Հայաստանի դրա համար մարդկանց անընդհատ շեղում էին։ Կոնկրետ օրինակներով Հայաստանի դրանք անընդհատ ուրեմն ան, միտինգներ էին, անընդհատ ինչ-որ ցիպրոցեստներ էին, որևից է երկրում նման խանակի ը ցույցեր եւ անընդհատ դժգոհություն դուք չեք տեսնի, հատկապես երբ որ այդ դժգոհությունները արտահայտվում են, բայց ոչինչ չեն հասնում։ Եթե ինչ-որ միտեղ ուրեմն պրոֆսոյուզը կամ, չգիտեմ, ինչ-որ մի խմբավորում կամ կուսակցություն պրոցես տանոմ կամ հասարակության որևիցե շերտ, ապա հասնում են իրենց ուզածին գոնե որոշ çapով։ Հայաստանում դա չի լինում ամենապրիմիտիվ, ուրեմն ակցիաներն էին արվում, հոսանքի գնի, հետ կապված կհիշեք էլեկտրիկ Երևանը, կհիշեք նաև տրանսպորտի գնի 100-150 դրամի։ Կթվա թե դա, գիտեք, մեր ժողովրդի այնքան գիտակից է, որ գնում է պայքարի, չէ՞, зерքերը ցալած նստում եւ այլն, բայց իրականում Արդեն պլանավորված, մշակված գործողություններին եւ այդ գործողությունները թույլ տալով Սերժ Սարգսյանի կառավարությունը բերեց, հաստրեց 2018 թվականի դեպքերին ցավոք սրտի։ Ես կուզենայի նշել, որ մենք նախքին եւ ներկա չենք խառնելու, որովհետեւ այս բահին այս մեթոդներից մի masse օգտագործվում երբ որ բոլորին նույն արշինով են ճափում եւ mass-աները մտածում են բոլորն էլ նույնն են ինչ նախքին ինչ ներկա եկեք պայմանավորվենք որ այդպես չի որ եթե ամեն մարդ պետք է իր խայլերի համար պատասխանատվություն կրի եթե նույնիսկ ինքը չի հասկանում թե ինքը ինչ հոսքի տակ է գնացել, որտեղից է կառավարվել, ավել լավ է լրի եւ չմեղադրի բոլորին համատարած։ Ուրեմն երկրորդ մեթոդը, որը նկարագրում է Նոամը, դա ուրեմն էմոցիաների եւ մտածելակերպի շեշտադրումն է, որ Պետք է շեղվի։ Ես ռուսերենից եմ կարդում, ձեզ թարգմանում եմ, ինձ համար շատ այդքան էլ հեշտ չի անընդհատ հայերեն խոսել, հատկապես երբ որ աշխատանքային լեզուս տասնյակ տարիներ ելել է ռուսերենը։ Բայց ասածս ինչ է այս մեթոդը, որ անընդհատ այս մեթոդով massanերի մեջ մցրվում են որոշակի վախեր, էմոցաների ֆոներ են ստեղծվում։ Դուք անընդհատ ունենում եք զգացմունք, որ ինչ-որ մի բան այն չի, ինչ որ մի բանից վախենում եք, այ սա էսպես կլինի, այնպես կլինի, եւ փոխում եք ձեր հայացքները։ Օրինակ ցույց են տալիս ինչ-որ massayakan սպառնությունների մասին, թե կս կենթաների, կը հիշեք, massayakan կետերի, Ա, արյուն այսպես Ա, ծովում լծված, Ա, սպանդ եւ այլն կամ Ա, գլոբալ բնապահպանական ահտոտում, գրետա ունբերգն էլ այդ 100000 աղջիկներ ձեզ օրինակ, եւ դուք սկսում եք խխճալ, ձեզ մոտ անթա էմոցիաները Ա, զարգանում են այդ հողի վրա եւ անընդհատ ցուկ շեխվում եք ձեր ա, շրջապատի ուրեմն կարիքների մասին մտածելու կամ մարդկանց մասին ցուկ սկսում եք ուրիշ բաների մասին մտածել անընդհատ ճնշվում եք որ աշխարում այսպիսի բաներ ա կատարվում վայ այս ինչ Անցնենք երրորդ մեթոդին, որը օգտագործվել է։ Ես այս մեթոդները երբոր հնչեցնում եմ զուգահեռներ անցկացնելով, որ դուք հասկանաք, թե Հայաստանում ի՞նչ է |"); զրկվելենք մեր երկրից ուղակի չենք գիտակցում։ Երորդ մեթոդը. ստեղծել խոչընդոտներ, դժվարություններ եւ առաջարկել այդ դժվարությունները հաղթարարելու ճանապարհներ։ Ա օրինակ մեք այս ձեռնադ ժորնալիստիկայի ժուրնալ, մասին կարող եմ խոսել ձլմներով ինչ որ մի բանի մասին անդադ ասել նշել որ այս վատա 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 որ ձեր խոսքը ազատ չի հիշեք հայկական ժամանակով ինչ էր տպում Նիկոլ Փաշինյանը եւ իր դիկին Աննա Հակոբյանը եւ ուրիշ լրագրողներ որոնք այս դերևս հիմա էլ իր կառավարությունում են եւ գտնում են ազգային ժողովում։ Այդ լրագրողները կարող են ցանկով ովքեր են եղել, անուններ չտանք։ Բայց դարվել է եւ ոչ միայն հայկական ժամանակով, այլ ուրիշ զանգվածային լրատվական միջոցներով, որոնք թվացial ընդդիմություն էին եւ ընդիմախոս էին։ Օднаք onն թափ սոցիալական խնդիրների մասին կարելեր ասել եւ չներկայացվեր իրական վիճակագրություն, որ այդքան էլ важ չի կամ ասենք ինչ որ մի բան արվում է կամ նույն այդ սոցիալական խնդիրների մասին գրելուց առաջ արկել լուսումներ, որը դասական ժուռնալիստիկայում ընդթոված բան է։ Ոճ այս մարտիկ հիմնականում բամբասանկի վրա հիմնված, ոչ փաստացի, հիմնականում եմ ասում։ Իհարկե որ հիշենք խնդիրներ Ա բոլոր դեպքերում եղել են եւ միշտ կլինեն։ Չորրորդ մեթոդը, որը ուրեմն ինֆորմացիայի անհասանելիությունն է, այսինքն ամեն բանանել, որ ինֆորմացիան ճիշտ ինֆորմացիայի մասին է, խոսքը հասանելի չլինի եւ այդ մեթոդը այս օրերին, այս տարիներին, այս վերջին տարիներին կիրառվում է նաև ինտերնետի սոցիալական ցանցերի միջոցով, ինչ որ ֆեյքերի, այսինքն կեղծ օկտատերերի, կեղծ ինչ որ ինֆորմացիաների միջոցով։ Կհիշեք անթադ ինչ որ հրդեհների մասիններ գրվում Amazon-ի, հետո Ավստրալիայում եւ ներկայացվում է այդ Ավստրալիայում, վա ինչ քեղճու կրակ, կենգուրները, բաները սատկում են, վառվում են։ Ամբողջ, ուրեմն Ավստրալիայի քարտեզն էին հրդեհված, ցույց տալի իբրև թե դա արբանյակից նկարահանուել իրականում ես որպես այսենց 40 տարվա մանկավարժ եմ, մոտ 30 տարվա լրագրող եմ եւ բնապահպան լրագրող, ասացի, «Խնդրում եմ, հայր ջան, մի հատ մտեք եւ նայեք, տեսեք, ավստրալյան ընտանը այդ իր ամբողջ տարածքով» 5%-ս անտար ունի եւ, եւ դա բոլոր անտարները չեն։ Ինչսոր թե ում դա ինչ-որ մի ազդեցություն տվեց, բայց ամենայն դեպս այդ մեթոդը օգտագործվեց, որ օ, մենք շեխ 6-ին ուրիշ ինֆորմացիաներով այլ երկրներ եւ մեր սեփական երկրի mass-ինտերակտիվությունները քիչ-քիչ զրկվեցինք, փակվեց Կառավարության, ուրեմն, Կայքերը, կառավարության կայքերում տեղեկատվություն չկար վիճակագրական տվյալներ, չկային նորմալ Հարցումները, երբ որ լրագրողները անում էին հատկապես ես ուм ինչ հարցնում էին, մենք պատասխաններ նախարարություններից չէին ստանում, այդ թվում, այդ ընթացքում իբրև թե, ուրեմն, ծախսերը կչածնելու եւ օպտիմիզացնելու համար նախարարությունները միավորվեցին կամ փակվեցին։ Դրա var օրինակը աշխայտի նախարարությունը փակվեց միշարք նախարարություններ, որոշ նախարարություններնույն բնապահպանության, որ պահպանություն բառը պետք է լիներ, փոխվեց եւ դարձավ շրջակա միջավայրի նախարարություն։ Համոզված եմ այդ նախարարը Էրիկ Գրիգորյանն է կարծեմ։ Այդ առաջարկությունը անելով ինքը միчёվ հիմա էլ խորը ճի հասկանում թե ինչ կատարեց մի պետք է միշտ անոններ նշել, որովհետև չի կարելի ելեմ կրկնում բոլորին մի արշինով ճապել։ Լրագրության ուրեմն կարևոր մաստնիկն է, որ ոչ մի անգամ անոնիմ ինչքան որ հնարավոր է չտալ ա, անուններ կամ ի՞նչոր մի բանի մասին ամ espèces վերացական չգրել։ Իսկ դա ի, իդեպ արվում էր Նիկոլ Փաշնյանի հայկական ժամանակում ինքն էլ իրան ձեռe առնում որ օթից կախված լուրերից։ Հա ամեն ինչը հասկանալով նա դիտาวորյալ ինֆորմացիայի հոսքի եւ հասանելիության պահը ուրեմն փაკեց։ Ուրեմն հինգերորդ կետը մեթոդների կառավարման դա մեր դնդ, մեր ինչ որ մի բան ներդնելու մեթոդն է օրինակ շատացնում ենք գործազերկությունը կամ խոչն տոտում ենք հասաներությունը առողջապահության ոլորտ հա առողջապահությանը մեզանում շատ-շատ գլոբալ է, որովհետև դուք գիտեք, որ համավարակի հետ կապված ձեզ ի դեպք թվա թե ամբողջ աշխարհը, ոնց որ նույն Հայաստանում է, բայց դա այդպես էլ չի, եթե ինչ որ մեկը արտասահմանում է, մի համեմատվեք Հայաստանի հետ։ Ինչքան էլ դուք լոկդաուն ունենակ եւ այլն, դուք այն աստիճանի Ուրեմն, վատ դրության մեջ չեք, ոնց որ Հայաստանում, որտեղ իրապես, ուրեմն, տոկոսային առումով գրեթե ազգության կեսը, բնակչության կեսը աղքատության եզրին են եւ նրանք լուրջ, ուրեմն, բուժման կարիքներ ունեն, առաջնային օղակը այն աստիճանի չի աշխատում, որ պիսի կարողանան կանխել հիվանդությունները ենպես դե որ խնդրում եմ հատկապես փյուրքի հայերը այլևս չշառնակեն անընդհատ մեզ հետ համեմատվել։ Համենայն դեպքում ես դուք իմ տեսքին մի նայեք, որ ես այսպես կերած խմած տեսք ունեմ, շատ լավ ինձ ճանաչողները գիտեն, որ ես առողջական խնդիր ունեմ, դրա համար է այսպես տեսքս։ Բայց մասաները և ընդհանրապես հայաստանի մեծ մասը կարիք ունեն եւ առողջապահական ծառայությունների բարելավման եւ հասանելիության, որտեւ էստեղ չկա ապահովագրություն, massական ապահովագրություն առողջապահական չկա եւ պետությունը չի յերաշխավորում ձեր բուժումը։ Այնինչ որ ասում են եւ այլն եւ այլն, այլ, դա լոլոններնա եւ որոշակի ուրեմն ճամանապատակումներ ուրեմ, ուրեմ, ունի, ամեն ինչ չի արելի ասել, որ կូវիդից մահացան։ Մեզ մոտ ա, այն աստիճանն է հասել, որ մենք օրական ունենք 50-ից 100 մահ։ Ու ասում են կូវիդից։ I think նայվ դա բամպասանկների տեղիք է տալիս, դրա համար հենց այս մեթոդը, որ ասում են, որ քիչ, քիչ ինչ որ մի բան են էլի մցնում։ Եվ վեցերորդ մեթոդը, որ а շատ-շատ արագ մծվեց հատկապես հեղափոխությունից հետո այսպես ասած ինչ են ասում այն որ դպրոցում vat են սովորում այսինքն չկայացած մարդկանց, որոնք չունեն փորձ, կյանքի իմաստուն չեն, իրենք չեն կարողանում վերլուծական մտքի ունեն, ապասրեցտվին են հայերեն, ռուսերեն ասում, չգիտեմ ոնց կարելի է այդ բառը թարգմանել, ուրեմն ինչfor դիտակներ չեն, այսինքն առաջ են տանում նման մարդկանց մասնագետներին վերցնում են, հերացնում են որոշ մարդկանց վրա գործ են քորցում ձևակերպել կամ տարիքի հետ կապված իբրև թե թոշակի տարիքներ եւ այլն եւ այս 3-4 տարվա մեջ բոլոր ոլորտներից մասնագետներին հանեցին եւ կեղծ դիպլոմներով կամ, չգիտեմ, Հայաստանի հետ, Իրաքանցիան հետ ընթարապես կապ ունեցող ինչ-որ այդ բیسی մասնագիտության, իչակերտավոր մասնագիտության մարտկաց բերեցին, մցրեցին ինչ որ պաշտոնների։ Այսինքն այն մարտիկ, որոնք չեն կարող որոշակի ինչ որ լուծումներ տան, եւ ցավալին այն է, որ բանակը կազմալուծվեց հենց այդպես մարդկանց, որոնք չեն կարող ռազմական որոշակի գործողություններ գծագրել, պլանավորել եւ հրամաններ տալ եւ իրենք չեն հասկանում իմաստը հայրենիքի ծառայության եւ ծառայում են միայն ինչ-որ մի մարդու, եւ հետո ասում են, մենք քաղաքականությամբ չենք զբաղվում, մենք զինվոր ենք։ Եկանք այն աստիճանի հասանք, որ մենք Արցախը կորցրեցինք, հիմա էլ Հայաստանն են կորցնում։ Ահա կարծում եմ այս մեթոդը հասկանալի է։ Յոթերթ մեթոդը, որ անընդհատ ինչ որ մի բան պետք է կատարվի, չեն կատարում, այսինքն անընդհատ շեղում են, անընդհատ ձգձգվում են։ Օրինակ անընդհատ դատերի են ենք սպասում։ Հաստարի շատ մեծ masse-ը հիմա դատալեքսը բացեք, ինքները տեսեք։ Ես իմ օրինակով ասեմ, որ երկու դատական գործ կան, անընդհատ ձգձգվում է այս այդ երկու գործնել զրբարտության մասին են անհետհություն啊 իհարկե այդ հոդվածներ եւ այլն ժամանակին եւ ընդհանրապես լրագրության մեջ եթե ինչ որ մի հոդված է գրում պետք է այդ հոդվացի հետքերով գնան եւ այդ սխալները կամ որոնք ցույց են տվել լրագրողները այդ խնդրի հետևից գնան այս հակառակն է լինում այդ մարտիկ, որոնք մեğավոր են եւ հանցագործ են, իրենք դարտնում են, օրինակ խոսրովի արքելոցի տնորեն կամ բան, բան եւ իրենց վերապահում են, որ կարելի արքելոցից փայտանել դու հələ պատկերացրեք արքելոցից հետո գլխիտ կարող են սարկել որ դու զրպարտել ես եւ այլն հիմա ես թա օրինակ եմ ողակի բերում խնդիրները ուրիշ են եղել այդ գործերի հասկացանք չէ անում թա Խնդիրները չեն լուծվում, հա կլուծենք, ժամանակ տվեք էլի, հիշու՞մ եք անընդհատ ասում են, դեք սովոր են էլի, դեք բան կանեն էլի, դե հերիք այլի թողեք աշխատեն։ Так, ուցերորդ մեթոդը։ Նորմա նկարագրում է, որ կառավարման լավագույն մեթոդներից, երբ որ դու mass-աներին անընդհատ մեղավոր է զգացնել տալիս։ Օրնակ հիմա Մարտիկ Սերժ Սարկսյանի կառավարությունից հոգնած մերժեցին Սերժին եւ ընտրեցին Նիկոլին։ Թերքա մեծ մի անznավորություն, որոնց որոնք որին այդքան չի ճանաչում, գրեթե չին ճանաչում։ Նույնիսկ չգիտեմ, որ ինքը ադրբեջանցիներին համարում էր հայերի նման տանջված, ցեղասպանված ազգ եւ իր հոդվածներում բազмиիցս նշել է որ օրնակ այն տարածքները հիմա որ տրվել են եւ այլն որ պետք է միևնույնն է իրանց տարածքներն է իրանց պատմական հողերն են ա, այսինքն աննթաթ այս մեթոդով դուք զգացնել եք տալիս որ այս մարդը ցխալ արի վայս չարթից իսկ ես, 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 ես կերա որ գնացի դն, ընտրեցի կամ բան չէ կան մարդիկ որոնք չեն զղճացել բայց ինչ որ մի մեղավորություն զգում են կամ եթե նույնիսկ զղճացել են որ Նիկոլինեն ընտրե ասում են Ասմեն, մենք միքը հո չենք ընտրելու իրան չենք ընտրի բայց գնացել են չգիտեմ այսրան են ընտրել նրան են ընտրել բայց նախկինները մենակ չգան այսինքն այդ մեղավորության աստիճան կարա տարբեր ձևի լինի, բայց այդ մեղավորության աստիճանը կարավարելի է։ Անընդհատ կարավարչին, որը տիրապետում է այդ մեթոդիկայով, շեղում է անընդհատ եւ ուղեղները եւ էմոցիաները այն 7 մեթոդները կիրառելով, այս մեթոդն է օգտագործում եւ շարունակենք 9-րդ մեթոդը կառավարման կառավարությունը կամ և, կհիշեք ես ձեզ սիրում եմ, խոնարվում եմ բոլորիդ եւ այլն։ Այս մեթոդը կոչվում է Ա, գիտնական, ես ասացի, բանասեր լինգվիստ Ա, գիտնական Նոամի Կոխմից, որ և, վերաբերվենք ոնց որ երեխաներին։ Այսինքն կամ երեխանեն կամ մտավոր յереւի հետամնածներին իբրև թե հոգ են տանում եւ այլն, բայց берում են ասենք ցույցերին կամ չգիտեմ ի՞նչ օգտագործում են եւ երեխաներին և, եւ կանանց։ Ցավոք սրտի այդ երեխաներն ու կանանց Այդտես էլ չեն հասկանա, որ իրանք գնացի իրանք ձեռքով փողոց փակեցին, կհիշեք, որ զեբրայի վրա մարտի կանգնած էին երեխաների կալի հասկաներով մայրիկները։ Նրանք այդտես էլ չեն հասկանա, որ այս 2020 թվականի պատերազմին իրանք հարևանների, իրանք հարազատների երեխաները գնացին եւ կոտորվեցին պայմանավորված պատերազմում իրանք նաեւ պատճառով։ Որը դեռ իրանք այդ մեթոդները չեն ուսումնասիրե, որով հետև mass-ի մեջ իրանք չեն հասկանում, որը օգտագործվել է խոսքի ուժը, որ օգտագործվել են հատուկ տեխնոլոգիաներ եւ մեթոդներ։ Եվ վերջի մեթոդը, որ կարող էր գիրառել միայն այն մարդը, որը 10-20 տարի բոլոր այս մեթոդները ուսումնասիրել է։ Ես դերևս 2018 թվականին իմ հոդվածներից մեկում նշեցի, որ հեղափոխության ժամանակ կիրառվել են ջին շարպի գրքում նկարագրված այն բոլոր, ուրեմն, արած արյունի հեղափոխություն շար անելու մեթոդիկաները, ոչ մեկ այդքան նախ չեր իմանում երկրորդը, երբ որ ես սկսեցի դրամասին գրեցի ស្គտացին մյուսներն էլ գրել։ Բայց այն ժամանակ էլ դեռ ես ասացի, որ Նիկոլ Փաշինյանը, եթե գա, ունակ կգա։ Դուք իրենից չեք ազատ, որովdev նա ձեր բնույթը գիտի։ Ինքը տասնյակ տարիներ սովորել է այդ մեթոդիկաները։ Սովորել է սկզբում, մենք համարում ենք ինչ-ինչ ասած գրագետ, խելացի ը ուրեմն մեռած լեզուների դիպրապետող Լևոն Տերպետրոսյանից շատ բան է սովորել։ Հապկապես այլ օրնակ վանկարկումները։ Ինքան թատ ասմա, չէ, վանկարկեք, ապագա, ապագա, ապագա։ Իսկ կհիշեք թե Լևոն Տերպետրոսյանը ինչ էր ասում։ Կներեք, ինչ երկար խոսեցի, բայց սա պետական բան է։ Խնդրում եմ անպայման դիտեք այս ամենը եւ փորձեք վերլուծել, փորձեք եղածը հասկանալ։ Եկը հիշեք, պայքար, պայքար, միջև վերջ։ Ռոբասեր կամ չգիտեմ, սերժան, ոչ սերժան տացմանը, ոչ ադրբեջանացմանը գնում է Արցախը հասնում, ասում է Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Այսինքն այս մարտը անընդհատ սովորում էր, բայց ինքը Լևոնտեր Պետրոսյանից գերը ուրեմն հայերեն ոնց են, են ասում դա՝ бириոս սвоего учителя։ Ինքը ավելի շատ բան սովորեց քանտելևոնտեր Պետրոսյանը, որը շատ լավ աշխարագրություն դիտի,ի տարբերություն Նիկոլ Փաշինյանի, իրա համար շուրշինքի հայկական է։ Նա կարող է ինտերնետում իբրև թե նա իինչոր մի հիմար ադրբեջանցու որը աշխատում է Իլհամ Ալիևի ուրեմն կառավարությունում գրած որ շուշին հայկական չի եղել, հামারյա 90%-ը, չգիտեմ, 60%-ին որդ տվում ապրել են ադրբեջանցիներ կամ չգիտեմ ինչ։ Այսինքն, և, այս մարդուց ի՞նչ ենք ուզում, որ հայկական ժամանակում գրում էր արաբական Էմիրությունների մայրաքաղաքը Դուբայն է։ Բայց չատ sıխալ է համարել, որ նա հիմար է։ որ նա, ուրեմն, ինչ որ ուժերի կամ նախկինների ուրեմն կատարածուն է, որ վախ ու ցարցախ վաճառել էին, Ղարաբաղը վաճառել էին։ Ձեզնից էտ էին ուզում։ Հասկանում եք։ Հիմա ես որ ասեմ, ժողովուրդ ջան, դες վրա ոչ թե էքսպերիմենտներ են արել։ Այլ օկտագորձել են այն ամենը ինչ որ 10-նյակ տարիներով, 100 տարիներով մարդկությունը օկտագորձել է որպեսի massաներին ղարավարի։ Ուղղակի ղարավար չին դուք համարում եք, որ ինքը ինչ որ մեկի կատարածuna կամ խամաճիկնա։ Մի սխալվեք։ Ինքը հաթուկ աշխատել է այդ ամենի ինչի վրա եւ մի համեմատեք, խնդրում եմ։ Ես հասկանում եմ, մենք բոլորս չխայնացած ենք։ Ա, ես ինքս էլ եմ ասում, որ Սերգ Սարգսյանը ամենամեծ մեղավորն է, որ եկավ Նիկոլ Փաշինյանը։ Բայց դա էլ ա, ամեն ինչը նախատեսված եղել։ ա, Ես համարում եմ, որ եթե դուք շալտ եք ուզում իմանալ, հնարավոր է ինչ որ մի խաղ է առաջարկվել, իսկ այս մարդուն իմանալով, որ ինքը խաղեր սիրում է, ի դեպ համարում եմ, որ ինքը շատված շախմատիստ է խաղում, իսկ լավագույն խաղը իր մոտ դուռակ խաղից ը մնաց պատկիդնոյ դուռակը այդ պատկիդնոյ դուռակն է Նիկոլ Փաշինյանն է բայց իրական ունիքը դուռակ չի այդ մենք ենք բոլորըս դուռակ դե ի՞նչ ասեմ հա սա է թեման կներեք որ այս անգամ երկար է բայց պետքա կա քան է որովհետև ես անընդհատ նույն բաների մասին խոսում եմ նյութեր եմ գրում ին ֆեյսբուքում եմ գրում որ անընդհատ արկելա փակվում է ը ի՞նչ ասեմ Եկեք մի պահ პარզապես իմ առաջարկությունը, որը 2-3 օր առաջ նորից հնչեցրեցի, հարցնենք, թե շրջափակման մեջ գտնված յունեցիները կամ մյուս գյուղացիները, մյուս բնակավայրերի, մյուս գյուղերի մարդիկ, որոնք մնացել են, իրենց ինչով կարող են կողնել։ Էլ հերիքա։ Բոլորն նույնն են, էս են, են։ Մարդկանց հեշտությամբ կառավարել են հասկացեք մարտիկ սովոր են որ իրենք պետք է առաջին մեթոդի մասին ասեցի սնունդի մասին մտածել իրանց բարեկեցության սեքսի մասին մտածել կամ չմտածել հատուկ եմ շեշտում որըտեղ որ ոնց հասկացա մեկ է ինչ չል խոսես չխոսես այդ շեղող ուրեմն բարերը մարդկանց ոկնելու են եթե, եթե ոկնելու են գոնե ես իմ ասածը լսեք հասկանաք հերիք է իրար մեղադրեք այս ամենի մեղավորը, միակ մեղավորը, որը պետք է հերացնել ու հատկապես, ինչա, เบվերը, հա, կարծեմ, ազգային เบվեր, հա, ինքը որ կրկնում են։ Այդ ինչ է Լևոն Տերպետրոսյանի անունը չեք տալի, անթադ Ռոբսեր, շատ լավ գիտեք, որ իրանք իրար հետ չեն։ Տարիներով մարտիկ իրար հետ չեն խոսե։ Հեյրիկա, հեյրիկա։ Ոչ մի պարտիա այնինչ Վազգեն Մանուկյանն էր առաջարկում ժամանակավոր եւ ճգնաժամային կառավարություն, դա դուք անցած տարի չի համաձայնվելիք, որով հետեւ այսպես կոչված ցարուկյանները եւ այլնները олиգարխները գալիս են կամ ասենք ռուսաստանի հայերը, որ կրեմլինեն ցարայում, ռիմենըն դեղ չգիտեմ, տալիս ռուսաստանին հեշտությամբ։ Դուք գիտեիք թե էս Հայաստանում նույն բանն է լինելու ձեր գործողությունը ավելի շատ կործանեց։ Հերիք է։ Եթե բիզնեսով եք զբաղվում, գնացեք բիզնեսով։ Կոնկրետ Վազգեն Մանուկյանը նորմալ ծրագիր էր առաջարկում։ Խելոք մարդ կանց այդ թվում ես էլ եի նշել 10 կետով այդ հոշումները ասել էի այն ժամանակ բացեմ ճակետները։ Չուզեցիք, չհամաձայնվեցիք։ Պոլիտիկա եք խաղում հարկը տվեք։ Ազգային ժողովում չեք ուզում մանդատները դնել, մի դրեք։ Բայց հերիքա դերասանություն անել ու այնպեսի անել, որ անընդհատ ջուր լցնենք Նիկոլ Փաշինյանի ջրաղացին ու Նիկոլիկների։ Խնդրում եմ, խելքով ավակեք, մի քիչ մտածեք, ամեն մեկը ձեզ վյոզդի տեղ մի դրեք։ Կորցնում ենք Հայաստանը։ Աร้ายժմ այսքանը կհանդիպենք Կա մյուս թեմա, չգիտեմ ինչ, անթա ծանր է ինձ համար ինչ-որ մի թեմա այս պայմաններում գտնել։ Մենակ մի բան գիտեմ, որ շատ լավ 10-րդ քեթինգ եսել եմ դիրապետում։ Ինչ որ մարդու բնություն է գիտեմ։ Եվ շատ լավ գիտեմ, որ Աստված աշնչում առաջինը բաններ, ճիշտ է ասված ստոստյում մտածեք անթադ մտածեք մի խոսեք մի viðջեք